Այսօր ժամը 10:30-ի սահմաններում քաղաքացիական հագուստով մի խումբ ադրբեջանցիներ կրկին փակել են Ստեփանակերտ Գորիս Մայրուղին Շուշի Քարինտակ Խաչմերուկի հատվածում։ Ինչպես հայտնի է, պատճառը կրկին բնապահպանական է, նրանց հետ բանակցում են ռուս խաղապահները։ Ներքին գործերի նախարարության հաղորդմամբ Արցախը Հայաստանին կապող միակ Մայրուղին շարունակում է մնալ երկկողմանի փակ։ Ադրբեջանական կողմը կոպտորեն խախտելով միջազգային մարդասիրական կոնվենցիաներով նախատեսված նորմերը հերթական անգամ ոտնահարում է Արցախահայության հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Լիսագոր Շուշի և Ստեփանակերտ Շուշի ավտոճանապարհին հարյուրավոր քաղաքացիներ մնացել են ճանապարհին։ Նախորդ անգամ են թողել, ամեն անգամ կամ են գլխից կամ այս գլխից փակում են, սա ինչ պետք է մի վերջը։ Արդեն մի ժամը կեսա կանած ենք, ժողովրդը այս սրտին, պետք է սա վերջը մի ձևի հարցի լուծումը տրվեցվի։ Արցախը Հայաստանին կապող միակ Մայրուղին ադրբեջանցիները փակել են կեղծ ու մտածածին պատճառաբանություններով։ Ստեղծված իրավիճակի մասին հայտարարություն է տարածել Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյանը։ Մեզ համար խիստ անընդունելի է Ադրբեջանի ագրեսիվ վարկը, որի միջոցով հաբեկում է մեր բնակչությանը և հարվածի տակ դնում մեր կենսական իրավունքներն ու շահերը։ Սա աննախադեպ մարտահրավեր է մեր պետության ու ժողովրդի համար և կոչ եմ անում ողջ հասարակությանը համախմբվել ու հանգստություն ցուցաբերել, քանի որ Ադրբեջանի իշխանությունների նպատակներից մեկն էլ Արցախում ներքին պառակտման ու խուճապի հրահրումն է։ Արցախի իշխանություններն ու ժողովուրդն ունեն հստակ արժեքներ, սկզբունքներ ու կարմիր գծեր, որոնց պաշտպանության ուղղությամբ գործադրում ենք և կգործադրենք բոլոր հնարավոր ջանքերը, երբեմն ոչ տեսանելի։ Համոզված ենք, որ ռուսական խաղաղապահ զորակազմը, որպես մեր ժողովրդի ու ճանապարհի անվտանգության երաշխավոր, կկիրառի բոլոր գործիքակազմերը կանխելու նման սադրակները և պայմանավորվածությունների խախտումները ուղված մեր ժողովրդի կենսական իրավունքների ու շահերի դեմ։ Էկոակտիվիստների անվան տակ Արցախը Հայաստանին կապող միակ ճանապարհը փակում են ադրբեջանական հատուկ ծառայությունների աշխատակիցները։ Համացանցում շրջանառվում է լուրը, որ հայերենին տիրապետող այս քաղաքացին պահեստազորի կապիտան Թելման Ալիխասիմովն է։ Նարեկ Սահակյան, Մերուժան Հայրապետյան, օրնորատվական։